Մայիսի 1 աշխատանքի օրը Հայաստանի կոմունիստական կուսակցությունը տոնում է երթով եւ հանրահավաքով։ Միջոցառումները սկսվել են կեսօրին՝ Մարտիրոս Արյանի արձանի մոտից եւ ավարտվել Մասնիկյանի արձանի մոտ։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը այսօր միջոցառում չի անցկացնում, սակայն դեռ 3 ուղեր ձեռ հղել, հայտարարելով, թե բոլոր միջոցներով նպաստելու է, որպեսզի մարդը իր մտավոր ու ֆիզիկական ներուժին համազոր աշխատանք ունենա եւ արժանապատիվ աշխատանքով նշի աշխատավորության համազգային միաբանության գալիք տոները։ ՀՅԴ-ի խմբակցության պատգամավոր Հրայր Կարապետյանի գնահատմամբ մայիսի 1 աշխատավորության այդքան մոռացված, բայց իրենց համար շատ թանկագին տոն է, որովհետև ՀՅԴ-ն սոցիալիստական կուսակցություն է։ Մենք միշտ եղել ենք աշխատավորի, մտավորականի եւ զինվորի կողքին, հայտարարել են նա։ Իդեպ դաշնակցությունն այսօր մայիսի 1-ին ժամը 19-ին նախընտրական հանրավաք է անցկացնում Դրազդան քաղաքում։ Օրինակ երկիր կուսակցությունն այսօր նախընտրական հանդիպում է անցկացնելու Վանաձորում։ Հայազգային կոնգրեսի ղեկավարությունը մարզային հանրավաք հանդիպումներ է անցկացնում Արագածոտնի եւ Շիրակի մարզերում։ Հանդիպումները նախատեսված Թալինում, Արագածավանում, Մարալիկում, Արտիկում եւ Գյումրիում։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը մայիսի 1-ին նախընտրական քարոզարշավ չի անցկացնելու, այս մասին հայտնում է կուսակցության մամլոցարայությունը, սակայն Սերժ Սարգսյանն այսօր այցելել է հանրապետական կուսակցության կենտրոն տարածքային գրասենյակ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն այսօր զանգվածային միջոցառումներ չի անցկացնելու, կուսակցությունից հայտնում են, որ նախատեսվում են միայն հանդիպումներ շտաբների ներկայացուցիչների հետ։ Ինչպես նախորդ օրերին, միավորված հայր կուսակցությունն էլ այսօր քարոզչյան նյութերը բաժանելու հանրապետության տարբեր մարզերում։ Իսկ ահա ժառանգություն կուսակցությունն այսօր երեկոյան ժամը 19-ին համերգի կազմակերպել Ազատության հրապարակում։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում երգելու են Հարութ Փամփուկչյանը և Ռուբեն Հախվերդյանը։